Շնորհակալություն։ Ես ձեզ ունեմ 3 հարց։ Առաջինը, խնդրում եմ ձեր մեկնաբանությունը, կարծիքը դատավորների խորհրդի գործունեության մասով։ Նկատի ունեմ այն դեպքերը հատկապես, երբ դատավորների խորհուրդը կայացնում է որոշումներ, հանդգնելով, դրսևորելու օրենսդիր մարմնի գործառույթներ իրականացնող կառույցի կարգավիճակ, դրսևորելու այդպիսի կարգավիճակ։ Զոր օրինակ, քաղաքացիական դատավարության օրենսգրքի 110-րդ հոդվածը սահմանում է, ասենք օրինակ, դրամական որևէ վեճի վերաբերյալ, վեճի շուրջ հայցի կասեցման, հայցից հրաժարվելու, և այլն հանգամանքների պարագայում, դեպքում պետական տուրքի ձևով տույժեր հաշվառելու հնարավորություն սահմանում է դատավորների որոշումը, ի հեճուկս այդ հոդվացի, որի ժամանակ, ասենք օրինակ, կենցաղային լեզվով բացատրելիս, և դա վերաբերում է Հայաստանի Հանրապետությունում ապրող բոլոր խնդիրներ ունեցող բոլոր վարկառուներին, օրինակ, երբ որևէ բանկ դիմում է դատարան, ասենք, համապատասխան հայցային դրամական պահանջով, մարդիկ բավարարում են պահանջը, մինչև վճիռ կայացնելը, սակայն դատավորները ձեզ հայտնի կամ անհայտ պատճառներով կարող է, ասենք, մի քանի ամիս, կես տարի, մեկ տարի նիստեր չկայացնեն, կայացնեն, հետաձգեն և մեկ տարի անց վճիռ կայացնեն, այդ ամբողջ մեկ տարվա ընթացքում այն պահից սկսած, երբ մարդը կատարել է իր պարտավորությունները և հայցը ըստ էության արդեն գոյություն չունի, հաշվարկում է տուժ ու տուգանք, միջև վճռի կայացման պահը, փաստացի մարդուն պարտադրելով պետական տուրք վճարել որպես այդ տուժեր, որպես դատական ծախսեր։ Օրինակ այդ մի դեպքը, արձագանքի ժամանակ շարունակեմ մյուս 2 հարցը։ Ուրեմն, նախ եւ առաջ ուզում եմ հայտնել, որ ինչպես հայտնի եմ սահմանադրական բարեփոխումների ուժի մեջ մտնելուց հետո դատարանների նախագաների խորհուրդը որպես խորհրդատվական բարձրագույն մարմին այլևս գոյություն չունի և լիազորությունները, դրա որոշակի լիազորությունները փոխանցվել են բարձրագույն դատական խորհրդին։ Ինչ վերաբերվում է ուրեմն այդ խորհրդի կողմից տրվող մեկնաբանություններին կամ որոշ դրույթների կիրառման կարգին, հա, ապա դրանք բնականաբար ունեցել են խորհրդատվական բնույթ և յուրաքանչյուր դատարան, յուրաքանչյուր դատավոր իր գործունեության ընթացքում պետք է ղեկավարվեր միմիայն օրենքով և եթե այդպիսի ուրեմն խախտումներ լինեին, ապա դրանք ենթակա էին ստուգման և ուղման վերադասության կարգով երաստիճան դատական համակարգի կողմից։ Միգուցե որոշակի, ինչ վերաբերվում է ձեր կողմից նշված ուրեմն ժամկետներին, ապա այդ առումով իրոք դա շատ մտահոգիչ խնդիր է մեզ համար, որովհետև դա գործերի քննությունը դատարաններում շատ-շատ երկար է տևում և այդ նպատակով դու գիտեք, որ նաև օրենսդրական փոփոխություններ կատարվեցին, մասնավորապես Երևան քաղաքում 7 առաջին ածանի դատարանները փորձ կատարվեց ամենայն դեպս այսպես կենտրոնացնել առումով մի փոքր ծանրաբեռնվածությունը իջեցնել, չգիտեմ որքանով դա կհաջողվի, որովհետև դա էլ ունի նույնպես շատ օբյեկտիվ պատճառներ, ձեզ իհարկե ես վստահ եմ հայտնի է, որ դատավորների քանակը Հայաստանում ազգաբնակչության հաշվարկով շատ պակաս է միջին եվրոպական չափանիշներից, այդ բոլորը իհարկե ունի իր սուբյեկտիվ և օբյեկտիվ պատճառները։ Ինչ վերաբերվում է ուրեմն կոնկրետ բանկերի կամ հա բանկերի հետ կապված խնդիրներին, ապա այս առումով ես խնդրում եմ հաշվի առնել, ես աշխատում եմ քրեական մասնագիտացման ոլորտում որպես քաղաքացի եւ որպես դատավարգետ եւ դատավարության ուրեմն դասախոս, գտնում եմ, որ իհարկե այստեղ միմիայն մենք պետք է խոսենք օրենքով ղեկավարվելու։ Արձագանքում եք, պարոն Օրիխանյան, արձագանքի համար Տիգրան Օրիխանյան։
հարցի էությունը հետևյալում է, դատավորները, հատկապես նրանց այդ արատեսակ խորհուրդները երբեմն իրենց տալիս են մի օրենսդիր գերագույն մարմնի ASEAN-ի կարգավիճակ, իրենք իրենց շնորում են եւ կատարում են նման գործողություններ։ Դատավորներն էլ, այո, հաշվի չառնելով, որ դրանք այդուհանդերձ նույնիսկ եթե իրավական ակտեր են, ապա ստորադաս ակտեր են, հղումներ են անում, դրանց ուրեւ վճիռներ են կայացնում, սա խնդիր է։ Երկրորդ եւ երրորդ հարցերը ձեզ ուղղված հետեւյալն են. Որքան եք ունեցել դատական գործեր, վճիռներ, որոնք ձեզ մոտ կայացվել են ձեր մասնակցությամբ կամ հետ են ուղարկվել, որոնց հետևանքով Եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետությունը ենթարկվել է պատասխանատվության։ Հարց տալուց ինձանից խլվեցին րոպեներ, խնդրում եմ դրանք հաշվարկեք։ Եվ երրորդ վարկյաններ, եւ երրորդ հարցը Ժիրայր Սեֆիլյանի խափանման միջոցի եւ առհասարակ մեղադրանքի վերաբերյալ ձեր կարծիքն ու դիրքորոշումը, որպես դեռևս չկայացված վճռի հանդեպ դուք ունեք իրավունք հայտնելու հնարավորություն։ Շնորհակալ։ Շնորհակալություն։ Եվրոպական դատարանի կողմից կայացված վճիռների կապակցությամբ բոլոր այն վճիռները, որոնք վերաբերում են 2009 թվականից Հայաստանում կայացված դատական ակտերի քրեական ոլորտին, բոլոր այդ գործերով ես իհարկե մասնակցություն ունեցել եմ, նկատի ունենալով, որ Եվրոպական դատարանում գործը քննվելու համար պետք է սպառվի ներպետական բոլոր ազանները, այդ թվում վճռաբեկ դատարանը պետք է կայացնի իր որոշումը, եւ եթե խնդիրները վերաբերվել են 2009 թվականից հետո քննված գործերին, ապա բնականաբար որպես պալատի դատավոր ես նույնպես մասնակցել եմ այդ նիստերին եւ կայացրել եմ։ Դրանց մասին ես իմ կարծիքը արդեն հայտնեցի, որպես մեզ համար շատ ցավալի իրողություն։ Ինչ վերաբերում է Ժիրայր Սեֆիլյանի վերաբերյալ գործին, ապա նորից խնդրում եմ ըմբռնումով մոտենալ, չընկալել որպես խուսափողական պատասխան, ուղղակի որպես գործող դատավոր ներող կլինեք, ես չեմ կարող այդ հարցի ըստ էության քննարկմանը անդրադառնալ, միայն կարող եմ ասել, ես այն փիլիսոփայության եւ այն քաղաքականության կողմնակից եմ, որ հնարավորինս քիչ գիրառվի խափանման միջոց կալանավորին։ Կալանավորի ժամանակը սպառվել է։